Kristallayn hamov jur patmakanakh pyurits Indrețin, ișor pompez, parajanavi, hauramia, hauramia. Gândiți-vă, parajanavi nu sunt nasile, kinche, karel, duc, parajanavi et. Cartați-vă, parajanavi namaka. Parajanavi namaka, herea parajan namaka, nu e urea parajan nim zerki taken. E si maniuterunem. E sunt nasile, parajanavi amboc horkov. Parajanavi gruma dovlațean in sirelit frunzi. Filmiți herațaf tiglana masurian. Pan Mansurian, în ce parajanavi verci filmi stogel herațel? În ce e tarvața astrel kinoreisori? Hostovanul sunt verci filme, ridia, caroga ira verci ori, caroga duc motețrele, ma, oște caroga e nastat. Grima herațav, alică iaguri am filmit. Ambo chonarumov Yavuryan-i handep. Ոնց կարող է օպերատորը մենակ թողնել Parajanov-ին, ի՞նչ են ձեզ տվել, որ դուք Parajanov-ին մենակ եք թողել։ Գրում է սիրելի Ֆրունզիկ, ես հեռանում եմ Հայաստանից, գնում եմ Թիֆլիս, վրացիները ինձ տուն տվեցին, գնում եմ ընդեր նկարեմ։ Արդեն երևում է, որ ուժ չունի իր մեջ այդ վերջի ֆիլմը նկարելուց, խոստովանությունը նկարելուց։ Հասկանում է, որ չի կարա ահռելի ծանրությունա, չէ՞, ֆիլմ անելը։ Հասկանում է, որ այդ ընդդիմության, այդքան իրան դիմադրության պայմանը չի կարա ֆիզիկապես այդ ֆիլմը անի։ Գրումա Ֆրունզիկ, ինձ ես պետք չեմ, ես ինձանից ազատում եմ։ Ես Հայաստանին ազատում եմ ինձանից։ Ես Հայաստանին ազատում եմ ինձանից։ Հայաստանին պետք չեմ ես, Հայաստանին պետք են գորշ ամեոբաները։ Եվ հիմա սրանք եկել են այդ նույն գորշ ամեոբաները, եկել են բան են անում։ Հաուրամյակ են նշում, միատ գոնե գլուխները բարձրացրեք վերմակի տակից, նայեք տեսեք ոնց են վրացիները նշում, ոնց են մյուսները նշում, ինչ համեստ, ինչ զուսպ և ինչքան Փարաջանովին նման։